Պարոն Փաշինյան, միլիոնների, միլիարդների հետ կապված, նախ դուք 3 տարի իշխանության ղեկին եք եւ խոշորացույցով բոլորի բանկային հաշիվներից սկսած ուսումնասիրել եք եւ ուզում եմ արձանագրել, որ որևէ բան չեք գտել։ Գիտեք, 2 օր առաջ այս դալիճում ձեր քաղաքական թիմի անդամներից մեկը պոպուլիզմի մրցույթ էր ուզում հայտարարել։ Հիմա ինձ մոտ տպավորություն է, որ մենք մանիպուլյացիայի մրցույթի մեջ ենք։ Ես ուզում եմ ասել, որ եւ այն դեպքում, եւ այս դեպքում դուք վստահաբար մրցակիցներ չունեք։ Դուք տևական ժամանակ է, պարոն Փաշինյան, պնդում եք, որ Արցախը բանակցություններից դուրս է եկել 98 թվականից հետո, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանից ժամանակ, լրացնելով պարոն Արամ Վարդևանյանի հարցը, քանի որ ժամանակ չեղավ, մի քանի մեջբերում ընդամենը 97 թվականի հունվարի 25 Հայաստանն այլևս չի բանակցի Ադրբեջանի հետ Ղարաբաղի հարցի շուրջ առանց Ղարաբաղի մասնակցությամբ։ Այս մասին հայտարարեց Հայաստանի Հանրապետության նախագահ գլխավոր խորհրդական Ժիրայր Լիպարիտյանը։ Նրա խոսքով ժամանակին Հայաստանը ընդառաջեց եւ ընդունեց Ադրբեջանի առաջարկությունը անցկացնել երկկողմ բանակցություններ, որպեսզի փորձի դյուրացնել բանակցությունների ընթացքը։ Մի մեջբերում Լևոն Տեր-Պետրոսյանից, եթե կարելի է, Ալիք Արզումանյան, պաշտոնավարման 100 օրվան նվիրված ասուլիսի ժամանակ 97 թվականի փետրվարի 15 ասում է, որ փետրվարի 24-ին կկայանա Եռանախագահների առաջին նիստը եւ հավելում է, որ այսուհետ Հայաստանը Ղարաբաղյան հարցով չի բանակցի Ադրբեջանի հետ, եթե բանակցություններին չմասնակցի Ստեփանակերտ 97-ի փետրվարի 15 եւ վերջում Լևոն Տեր-Պետրոսյան 97 թվական փետրվարի 22 ասում է, որ հարցի լուծումը կարելի է գտնել միայն Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև բանակցություններում։ Ամենից լավ կլիներ իհարկե, որ Ադրբեջանը եւ Լեռնային Ղարաբաղը սկսեն ուղիղ բանակցություններ։ Տեսեք, ես իհարկե զարմացաշեմ, որ դուք շարունակում եք պնդել, որ բանակցություններից Արցախը դուրս է մնացել երկրորդ նախագահի օրոք, քանի որ հենց դուք եք հայտարել, որ բանակցային ներփությունները ալևից եք ճշտել։ Այդուհանդերձ, երբեք դադարելու գոնե այս հարցով մանիպուլացնել հասարակությանը, սա գուցե նաև ռետորական հարց է, իսկ բուն հարց է, երբեք ի վերջո պատրաստվում այցելել Արցախ։ Շնորհակալ եմ։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Արտաքին գործերի նախարարը պատասխանել է այդ հարցին, Հայաստանի Հանրապետության բազմաթիվ պաշտոնյաներ այս ընթացքում այցելել են, շարունակում են այցելել եւ այլ պաշտոնյաների այցը կկազմակերպվի ըստ նպատակահարմարության։ Արձագանք։ Արձագանք եմ։ Մանիպուլյացնելու մասով ուրախ եմ, որ չարձագանքեցիք, ընդունեցիք դիտարկումները։ Պարոն Փաշինյան, երբ Արա Այվազյանը այցելեց Արցախ հունվարի 6-ին, դրանից հետո Իլհամ Ալիևը զգուշացրեց, սպառնաց, որ այլևս Հայաստանի իշխանությունները չայցելեն Ղարաբաղ իր բարերով։ Դրանից հետո մենք չենք ունեցել ոչ ձեր մակարդակով այց, ոչ նախագահի մակարդակով այց եւ ոչ էլ աղքի մակարդակով այց եւ նաեւ ԱԳ նախարարի մակարդակով այց։ Հարցս ուղիղ է. Երբ դուք անհրաժեշտություն կգտնեք, նպատակահարմարություն բառը օգտագործեցիք, եթե չեմ սխալվում, երբ նպատակահարմարություն կգտնեք այցելել Արցախ։ Այդ հայտարարությունից հետո Հայաստանի տասնյակ պաշտոնյաներ այցելել են Լեռնային Ղարաբաղ, Արցախ, այդ այցելությունները լուսաբանվել է, ես արդեն ասացի, ըստ նպատակահարմարության Արցախի նախագահի եւ իշխանությունների հետ կորոշենք եւ որոշում կայացնենք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։